2004 թվականին իտալական Candy ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին կոմպակտ չափսերի ամբողջովին ավտոմատ լվացքի մեքենան։ Իտալական Candy ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ բարեկամներ, մենք շարունակում ենք մեր ծրագրերը եւ այժմ արդեն Բաց TV-ի, Բաց երեկոյի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնողներից մեկին, քաղաքագետ Արա Պապյանին։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ այս ծանր օրը մեր կողքին եք, որտեղ երկուշաբթին գիտեք, չէ՞, սովորաբար շատ ծանր է եւ մենք փորձում ենք մեր ունկնդիրների համար երեկոն դարձնել ավելի հետաքրքիր, ավելի մատչելի, իսկ ամենակարևորը նաեւ որքան հնարավոր է թարմ լուրեր մատուցելով։ Դե երևի մեր զրույցը այսօր սկսենք ազգային ժողովում քիչ առաջ անցկացված արտահերտ նիստով, որտեղ սահմանադրական փոփոխությունների նախագիծը ընդունվեց առաջին ընթերցման եւ համաձայն այս ամենի սահմանադրական դատարանի այն դատավորները, որոնք 12 տարուց ավելի պաշտոնավոր բարել են, հրաժեշտ կտան իրենց զբաղեցրած պաշտոններին, իսկ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանն էլ կդառնա պարզապես սահմանադրական դատարանի սովորական շարքային դատավոր։ Այո, սա օրենսդիրի եւ գործադիրի ցանկությունն է, բայց խնդիրն այն է, որ ես կարծում եմ այս օրենքը, որ օրենք դառնա, վիճարկվելու է այս փոփոխությունները ավելի ճիշտ սահմանադրական վիճարկվելու է, արդեն իսկ որոշ իրավագետներ նշում են, որ սա օրինական չէ, իրավական չէ եւ այլն։ Ըստ էության մենք վերադառնում ենք 2 տարի առաջվա վիճակի, երբ որ ես եւ շատերը ասում էին, որ հեղափոխությունը ինքը չի կարող օրենքով տեղի ունենալ, ինքը վեր օրենքայի օրինական ինչ-որ մի բան է, եւ պիտի արագ հեղափոխության հենց այդ առաջ ամիսների ընթացքում փոփոխությունները կատարվեն։ Եթե այն ժամանակ այս ամբողջը կատարվեր, հանգիստ կարելի էր անցկացնել եւ մենք երբևէ կանդրադառնանք անհրաժեշտ պատիժները, որոնք պիտի հանցագործները ստանային եւ անհրաժեշտ փոփոխությունները։ Առայժմ հիմա գնում են այս ճանապարհով, տեսնենք կհաջողվի ամբողջը ավարտի հասցնել եւ սահմանադրական դատարանի մեջ այդ փոփոխությունները անել թե ոչ, որովհետեւ արդեն նաեւ հաղորդագրություն եղավ, որ հուլիսի 7-ին սահմանադրական դատարանը նաեւ պիտի նայի Ռոբերտ Քոչարյանի գործին առնչվող 300.1 հոդվածը, այն է անձեռնմխելիության մասով, այսինքն արդյոք Քոչարյանը ընդհանրապես ընդդատյա է, այսինքն ենթակա է դատի թե ոչ։ Եթե սահմանադրական դատարանը ասեց ոչ, մենք կհայտնվենք արդեն այլ իրավիճակի մեջ։ Այսինքն կարող է, այսպես ասած, շաբաթն ավելի շուտ գա, քան ուրբաթը, այսինքն այդ փոփոխությունները կարող են շատ ավելի ուշ լինեն, քան սահմանադրական դատարանը կհասցնի ինքը կատարել նման վճիռ։ Դե շատ հնարավոր է նաև որ հայտարարվի, որ Քոչարյանը ինչ հանցագործ, այդ սուրբ մարդը նա գործել է այս օրենքի սահմանադրությամբ, երբ սուրբ յանվարը նորից կվերադառնա իր այսպես նախկին կարգավիճակին, բայց այս ամենը քաղաքագետներից, մասնագետներից շատերը անգամ սահմանագետների համարում են ուշացած կրակոցներ այս բոլորը, որտեղ ճիշտ է, եթե սա արվեր 2018-ի հեղափոխությունից անմիջապես հետո, ապա այդ նախկինները այսօր այդքան ոգևորվելու, այդքան այսպես իրենց ներկայացնելու հնարավորություն չէին ունենա։ Բնական է, եթե արվեր շատ արագ, արդյունքներն էլ կլինեին արագ եւ մենք արդեն կունենայինք ինչպես օրինակ վրացական վարդերի հեղափոխության պարագային, հենց առաջի 1 տարվա ընթացքում 1400 հոգի ձերբակալվեցին եւ ճիշտ ձերբակալվեցին, այսինքն ինչու ենք որոշում ճիշտ եւ սխալը, շատ բարձ պատճառով այդ երկիրը հսկայական առաջընթաց ապրեց եւ ճահճի մեջ չխրվեց։ Մեզ մոտ չգիտեմ ինչի որոշեցին, որ նախկինների ընդունած օրենքներով եւ սահմանադրությամբ հնարավոր կլինի դատել նախկիններին։
Միթե նախկիններն այդքան միամիտ էին, այնպիսի օրենքներ պիտի ընդունեն եւ պիտի փաստաթղթեր եւ այլ անհերքելի ապացույցներ թողեն, որ հնարավոր լիներ իրանց դատել։ Ես ճիշտ ասած անգամ զարմացա, որ որոշ փաստաթղթեր ինչ որ դեռևս այսպես անուղակի կերպով հայտնաբերվել են, որտեղ 2 տարին այն ժամանակահատվածն է, որ բոլոր վարկաբերքի չես վստահում եւ փաստաթղթերը եւ այլ վկայություններն ու ապացույցները վաղուց արդեն ոչնչացված են, վաղուց կապիտալը արտահանված է, վաղուց ինչ որ պիտի վաճառվել է, արտահանվել է, ինչ որ պիտի գնվել է, ում հետ լեզու պիտի գտնենք գտել են։ Հիմա մենք հայտնվել ենք մի վիճակի մեջ, որ 2 տարին լրանում է իշխանափոխության, լրացել է ըստ էության գործադիրի, այսինքն վարչապետի, բայց մենք բացառությամբ թերևս մի հոգի, դա Գագիկ Խաչատրյանն է, անգամ կալանքում գտնվող որևէ անձ չունենք։ Չեմ ասում, որ դատական վճիռ չկա, այլ կալանքի տակ էլ գտնվող չկա։ Ավելին, օրեր առաջ դատարանը վճիռ կայացրեց փոխել Ռոբերտ Քոչարյանի կարգավիճակը եւ փաստորեն իսկապես մենք ոչ մի հանցագործ չունենք այսօր, ում մասին կարելի է խոսալ։ Այո, որովհետև ցավոք սրտի այն մեղադրանքները, որոնք ներկայացվում են, եւ իրան ներկայացվեցին եւ Գագիկ Ծառուկյանին ներկայացվեցին, գիտեք, շատ էսպես նեղ մեղադրանքներ են եւ դժվար ապացուցելի, իսկ կան բազմաթիվ այլ իմ կարծիքով մեղքեր եւ հանցագործություններ, որոնց պետք էր անդրադառնալ։ Օրինակի համար հիշենք նույն Տիմոշենկոն, որը վարչապետ էր եւ դատվեց այն բանի համար, որ Ռուսաստանի հետ գազի վերաբերյալ պայմանագիր էր կնքել, որը ոտնահարել էր Ուկրաինայի ազգային շահերը։ Հիմա արդյոք այն պայմանագիրը, որ մենք ունենք կնքած 2013-ին գազի վերաբերյալ չի ոտնահարել մեր շահերը։ Մեծապես ոտնահարել է։ Մենք տեսնում ենք, որ դա ամրագրել է գին եւ ծավալ, որ բնավ ընդունելի չէ։ Կամ 2008-ի երկաթուղու վերաբերյալ կնքած այդ պայմանագիրը, կամ դրանից առաջ շատ պայմանագրեր, ի վերջո երկրի ղեկավարը պատասխանատու է եւ տվյալ դեպքում նախագահն է պատասխանատու արտաքին քաղաքականության համար եւ պիտի նայել այդ պայմանագրերը արդյոք համապատասխանեն մեր շահերին, տարբեր գործողություններ կամ կուսակցության ղեկավարները իրենց կուսակցության գործունեության մեջ, չգիտեմ, մի բան խիստ ցավալի է, որ մենք այսօր կանգնած ենք լրջագույն խնդիրների առջև, որոնք կարող ենք չունենայինք, եթե լինեինք ավելի հեղափոխական, ավելի հետևողական եւ ավելի արդյունավետ աշխատեինք։ Տեսեք, գլխավոր դատախազը հայտարարեց, որ թե Ռոբերտ Քոչարյանի գործով, թե Գագիկ Ծառուկյանի գործով դատարանների կայացած վճիռները այսպես ասած շատ թույլ են եւ ինքնին պիտի բողոքարկեն, որպեսզի նրանք կրկին վերադառնան իրենց նախկին կարգավիճակի։ Սա ռեալ իրողություն է, թե սա հերթական, այսպես ասած, կրակոցն է։ Չէ, միգուցե եւ վերանայվի, որովհետեւ մենք երկու դեպք արդեն Քոչարյանի հետ ունեցել ենք, երբ որ վճռաբեկը բեկանեց ավելի ստորիա դաստատարաններն է, բայց հենց խնդիրներն է, ինչի ենք մենք խնդիրներ ստեղծում, որպեսզի հերոսաբար հաղթահարենք այդ խնդիրները։ Հետո այստեղ շատ կարևոր հանգամանք կա, տեսեք։ Մենք բոլորովս Հայաստանի ժողովրդի մեջ նշող մեծամասնությունը հեղափոխություն արել եւ հեղափոխությունը տվել է մի ոլորտի, դատաիրավական ոլորտի ձեռքը, որը բոլոր հարցումները մշտապես ցույց են տվել, որ եղել է ամենակոռումպացված ճյուղը մեր իշխանության։ Երկրորդը քաղաքապետարաններն էր։ Այսինքն մենք ինչ ենք սպասում։ Մենք սպասում ենք, որ ամենակոռումպացված մարդիկ, որոնք դատաիրավական համակարգն է, պիտի հեղափոխական օրենքներով, այսինքն արդարության սկզբունքով, իրավավասարության սկզբում դատ իրականացնի, մենք տեսնում ենք, որ այդպես չի, որտեղ այդ մարդիկ կախվածություն ունեն նախկին երկու նախագահներից էլ։ Իրենք դատավոր են դարել շատերը նրանց շնորհիվ, շատերի վրա թերևս նաև կան վարկաբեկիչ նյութեր, որ ունեն այդ նախկին ղեկավարությունը, մյուս կողմից կա ընդհանրապես վախի մթնոլորտ, որ երկում դեռ շարունակվում է։ Հիմա կոչով դիմել է ազգային անվտանգության ծառայությունը, որ մարդիկ, ովքեր ունեն փաստեր կամ վկայություններ եւ Քոչարյանի հետ կապված եւ առաջի հերթին Ծառուկյանի հետ, գան վկայություններ տան։
Նման մթնոլորտում մարդիկ բանը այդքան քաջություն չեն ունենա շատերը։ Շատերը կսպասեն տեսնեն ինչ ալնում։ Իսկ բանից հետո հեղափոխությունից անմիջապես հետո դա շատ արագ կարելի էր կազմակերպել։ Այո։ Լավ, մենք հիմա բառացիորեն մի քանի վայրկյան մեր զրույցը ընդհատում ենք գովազդային տեսահոլովակով, որից հետո շարունակենք։ Խնդրեմ։ 1957 թվականին լույս է տեսնում հանսանկերության առաջին գազօջախը։ Լեհական հանսա ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Վեգա։ Հիշեցնեմ, որ բաց երեկոյի տաղավարում հյուրընկալել են քաղաքագետ Արա Պապյանին։ Պարոն Պապյան, տեսեք, իսկապես ամենևին էլ պատահական չէ, որ վերջին շրջանում 5-րդ շարասյունը այսպես ակտիվանում է, չեմ խոսում մի շարք կուսակցությունների մասին, որոնք փորձում են համախմբվել Բարգավաճի շուրջը, խոսքը Դաշնակցության մասին է, իմ հայրենիքի, մի շարք այլ մանր-մունր կառույցների մասին։ Սա իսկապես ինչ որ ռեալ վտանգ կարող է ներկայացնել։ Պիտի մենք գիտակցենք, որ այս 5-րդ շարասյան թիկունքին կանգնածա Կրեմլը կամ Կրեմլի որոշ ներկայացուցիչներ, այսպես ասենք, որոնք գործում են անմիջապես ռուսահայ մի շարք մեծարուսների միջոցով, նրանք ֆինանսավորում են։ Հիմա ինչ ունենք մենք, այդ ձեր նշած կուսակցությունները կամ անհատները, սրանք մարդիկ են, որ անսպար քանակությամբ փող ունեն, անսպար քանակությամբ ունեն մեդիա հնարավորություններ, ունեն կառույցներ, ունեն դրսի հետ կապեր, հետևաբար, այո, իրենք վտանգ ներկայացնում են, որովհետև իրենք հիմա գտնվում են ոգևորության ալիքի վրա, այս երկու դատական վճիռները իրենք շատ ոգևորել է, եւ պիտի իշխանությունները շատ արագ եւ կտրուկ գործեն, որովհետև ինձ թվում է, որ հուլիսի 7-ին Սահմանադրական դատարանը անպայմանորեն ինքը վճիռ է կայացնելու, որ Քոչարյանը անձեռնմխելի է եւ այլևս ենթակա չի որևէ դատաքննության մինչև իսկ։ Թեև մենք գիտենք բազմաթիվ երկրների ղեկավարներ, առաջնորդներ, որոնք ենթարկվել են պատասխանատվության, որտեղ մեր սահմանադրության մեջ էլ հստակ է նշած, որ իր գործունեությունից բխող արարքների համար ենթակա չի, բայց եթե օրինակ ապացուցվի, որ անօրինական ձևով շուկայականից տասնապատիկ անգամներ էժանգնով են սեփականաշնորվել եւ սեփականաշնորվել են հենց իրենց են սեփականաշնորել ամբողջական ոլորտներ, դա արդեն նախագահի գործունեությունից բխող չի, այլ ընդհակառակը հակառակ բան է, դա պարզապես համաժողովրդական գույքի յուրացում է, կամ ասենք որոշ մարդիկ, ասենք նույն Ծառուկյանը սեփականաշնորել է շատ էժանգնով բաներ, որ ակնհայտ է, որ դա տեղի ունեցել կոռուպցիոն ներգրավմամբ եւ հիմա մարդիկ կան անգամ օտարահպատակներ, որ մեջտեղ են գալիս եւ սկսում են բողոքել իրենց բաժինը պահանջել, որ ժամանակին իրենցից պարզապես դա խլվել է եւ շատերի ձեռքից է խլվել շատ բիզնեսներ, բայց նորից եմ կրկնում, շատ կարեւոր է քաղաքական վճռականությունը այս հարցում, որպեսզի կարողանան այդ բոլոր վկայությունները մեջտեղ բերեն։ Բայց ներկա դատահիրավական համակարգում որքանով է հնարավոր նման քայլ անել։ Շատ քիչ է հավանականություն, ես արդեն նշեցի, որ բոլոր հարցումները միշտ մշտապես ցույց են տվել, որ դատահիրավական համակարգը ամենակոռումպացվածն է եղել։ Պիտի հասկանանք, որ նաև այդ մարդիկ բնավ շահագրգռված չեն այս հեղափոխության կամ մեծ փոփոխությունները իրականացնելով։ Մարդիկ են, որոնց մեծ մասը, չեմ ասում բոլորը, բայց ճնշող մեծամասնությունը դատավոր է դարել ծանոթով, բարեկամով, հիմնականով կաշառքով, կաշառքը տալ իրանք ընկալել են որպես ներդրում։ Եվ հիմա այդ ներդրումի պետք է հետ ստանան այդ փողը։ Եվ մենք իրանք առաջարկում ենք, ասում ենք, որ դու այդքան չարչարվել ես, այդքան ծախսեր ես արել, հիմա արդար դատի։ Եվ արդար դատի, իսկ արդար դատելը բավականին դժվար է, նաև այս վիճակում իրենց կարող են եւ իրենք եւ իրենց ընտանիքները եւ հարձակումների ենթարկվեն եւ բարոյական ճնշումների ենթարկվեն նաև նրանց կողմից կամ նրանց կողմնակիցների կողմից, ում որ դատում են։ Մենք գիտենք դրանք պատահական մարդիկ չեն եւ բնականաբար շատ դժվար է անելու։ Դրա համար իմ կարծիքով հետեւյալը, հարց կլինի, ինչ պիտի անի։
Ինչ արեցին օրինակ, ինչ են անում այն երկրները, որտեղ վարչակարգի փոփոխություն է ալնում, չեմ ասում դեռ հեղափոխությունը։ Ասենք Գերմանիան նացիստական ռեժիմ էր, հետո եկավ, այսինքն ոչ նա դենացիֆիկացիան ոնց արվեց։ Ստեղծվում են հատուկ դատարաններ, նոր օրենքներով եւ դրանք են դատում։ Հակառակ պարագայում ոչինչ չի լինի։ Եթե նացիստներին դատեին ոչ թե Նյուրնբերգյան դատավարությամբ, այլ դատեին նացիստական Գերմանիայի օրենքներով, ես վստահեցնում եմ ձեզ, որևէ մեկը չէր դատվի, որտեղ բոլորը գործել էին օրենքին համապատասխան, որևէ մեկ օրենք չէր խախտել։ Գրավոր հրամանը եկել է մարդը կատարել է, բայց առ այսօր դատում են մարդկանց, ովքեր համակենտրոնացման ճամբարներում, ասենք եղել են պահապաններ, ընդամենը պահապաններ, հրաման կատարողներ, բայց ասում են ի վերջո օրենքից վերև կա իրավունք, կյանքի իրավունք, ապրելու իրավունք, եւ այդ հրամանը հանցագործ հրաման է եղել։ Եթե մենք օրենքի տառով գնանք, մենք ոչ Էնվերին, ոչ Թալեատին իրավունք չունենք սպանելու, որովհետեւ իրենք դիմել են իրենց խորհրդարանին, խորհրդարանը Օսմանյան կայսրության խորհրդարանը ընդունել է օրենք հայերի արտաքսման վերաբերյալ, հայերն արտաքսել են, հայերն էլ ճանապարհին մահացել են, ամեն ինչ եղել է օրենքով, բայց տեսեք մենք չենք ասում օրենքով է եւ վերջ, որտեվ օրենքից վերև կա կրկնում եմ իրավունք եւ կան բարոյական արժեքներ եւ նման մոտեցում մենք հիմա պիտի որդեգրենք։ Այո, ավելին վերջին զարգացումները այս վերջին դեպքերից ցույց տվեցին, որ իսկապես հատկապես նախկին ռեժիմի ներկայացուցիչները մեծ թվով հովանավորներ ունեն դրսից։ Պատահական չէր, որ վազում էին Ռուսաստանի դեսպանատուն, չգիտեմ էլ որտեղ, սպասում էին ինչ-որ հրահանգների դրսից, հասել ենք այն բանի, որ Ռուսաստանի Դաշնության դեսպանը կարող է Հայաստանում հավաքել այդ բոլոր նախկիններին, որոշում կայացի, լավ է, որ չի հայտարարում, որ ինքը նրանց առաջնորդն է։ Սենց բանով էր տեսել։ Գիտեք, Մահատմա Գանդին, որը նկատմամբ իհարկե մենք երկակի մոտեցում ունենք, որտեղ նա հայերի նկատմամբ բավական բացական դեր է ունեցել, գործունեություն է ծավալել, բայց իր երկրի համար ինքը բավականին դրական է եղել։ Ինքը մի շատ լավ խոսք ունի, քանի որ գաղութ էր Հնդկաստանը, հետո ապագաղութացվեց, նա ասում էր, որ գաղութարարի կողմից դաստիարակված վերնախավը սեփական ժողովրդի ամենամեծ թշնամին է։ Այդ մենք հիմա ունենք մի վերնախավ, որը գաղութարարի կողմից է դաստիարակվել, ոչ միայն դաստիարակվել, սնուցվել է եւ պահպանվում է։ Եվ ցանկացած գաղութարար ինչ է անում, երբ որ անգամ հեռանում է, ինքը աշխատում է նման մարդկանց դնել իշխանության եւ անուղակի կառավարել գաղութը։ Եվ մենք տեսանք, որ 91-ին մեզ մոտ ամեն ինչ հայկական էր ազգայնացվեց, Տեր-Պետրոսյանի ժամանակ սեփականաշնորհում գնաց շատ անարդար, բայց դա ձեռնարկությունների սեփականաշնորհում էր եւ մեծ մասամբ Հայաստանի քաղաքացիներն են։ Ուրիշ բան, որ դա Տեր-Պետրոսյանի նեղ շրջապատն էր էժան սեփականաշնորհում, բայց արդեն Քոչարյանի ժամանակ մենք նկատեցինք, որ տեղի ունեցավ հայաստանյան սեփականության հանձնում օտարերկրացիներին, ոլորտ այլ ոլորտ, եւ իր 10 տարվա կառավարման ժամանակ գրեթե ոլորտ չմնաց, որ մնար հայաստանյան սեփականություն, իսկ Վրաստանը, որի վիճակը շատ ավելի վատ էր այդ տարիներին, նման բան իրանք չգնացին։ Իսկ արդեն Սերժ Սարգսյանի ժամանակ մենք տեսնում ենք, որ արդեն մնացյալ ոլորտը տրվեց օտարներին, իսկ այդ օտարների 90%-ը ռուսներն էին։ Եվ արդեն սկսեցին շահերը վաճառքի հանվել, այսինքն Հայաստանի Հանրապետության շահը ստեցան աճուրդի էր դրվում։ Երբ որ մենք քվեարկում էինք ոչ թե մեր շահերից ելնելով, այլ սպասարկում էինք այլոց շահը։ Իսկ այդ սպասարկումը, որ երբ մենք քվեարկում ենք, շատերին թվում է դա ինչ տարբերություն։ Դա բերում է նրան, որ զանազան ծրագրերից արևմուտքը մեզ դուրս է դնում, զանազան ֆինանսավորումից դուրս է դնում, արտոնյալ պայման, այսինքն մենք տուժում ենք արևմուտքի հետ հարաբերություններում, բայց չենք շահում Ռուսաստանի հետ հարաբերություններում, այս սա է ամենացավալին։ Մեր արածը չի գնահատվում Ռուսաստանի կողմից։ Դե հիմա գիտեք, շուտով 24-ին հայտնի Շքերտն է Մոսկվայում, Հայաստանն էլ իր ներկայացուցիչներն է ունենալու։ Լավ է գոնե վերջին րոպեին Փաշինյանը հրաժարվեց մասնակցել այդ Շքերտին։ Այո, դա ճիշտ էր, մի շարք պատճառներով ճիշտ էր չմեկնելը, առաջին հերթին կարծում եմ անվտանգության առումով։
Ես մեծ մտավախություններ ունեի եւ նաեւ դեռ ամիսներ առաջ Մոսկվայից որոշակի տեղեկություն կար, որ նրա այնտեղ գտնվելը կարող է լինի ամենահարմար բան Հայաստանում հեղաշրջում կազմակերպելու համար։ Հատկապես գիտեք, նման սցենարը շատ օրինակ իշե Գորբաչովի Ֆարոսի մեջ գտնվել է, երբ որ դու սիրուն մի ինչ որ պալատի մեջ ես, մի առանձնատանն ես, բայց ոչ մի հեռախոս եւ ոչինչ չի գործում։ Եվ դու էլ չես կարող դուրս գալ։ Բավական է մեկուսացնել Նիկոլ Փաշինյանին 1 օր եւ այստեղ անորոշության մեջ հայտնվեն իր կողմնակիցների, ցավոք սրտի մեր ներկա կառավարման համակարգը անձնակենտրոն է, մենք բազմաթիվ անգամ ենք ասել, այսինքն այդ մի անձի վրա է, եթե իրեն չեզոքացնում են, երկիրը պարալիզացվում է։ Մի պատճառը դա էր, որ կարծում եմ ճիշտ էր, որ չգնաց։ Մյուս պատճառը նա է, որ այնտեղ տարբեր երկրների կամ այսպես ասած երկրների ներկայացուցիչներ պիտի գտնվեն, որոնց մենք չենք ճանաչել եւ հայտնվելով նրանց հետ նույն շարքում, բնականաբար մենք խնդիրներ կունենայինք տարբեր երկրների հետ։ Հիմա ասենք նույն Աբխազիա, Հարավային Օսեթիա, Պրեդեստրո այդ երկրների հետ։ Եվ կա նաեւ երրորդ պահը, դա այն է, որ եթե մենք դե յուրե չենք համարվում երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակից երկիր, իսկ ցավոք սրտի այդպես է։ Մենք որպես ժողովուրդ մասնակցել ենք, որպես պետություն ոչ, այդ դեպքում մենք ինչու ենք օտար երկրում դա տոնում։ Մենք կարող էինք որպես հայ ժողովրդի մասնակցությունը այստեղ պատվո պահակով, չեմ ասում շքերթը արդեն անցյալի մնացուկ է, պատվո պահակով, պսակադրությամբ, հիշատակի լռության րոպեով հարգեինք երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերին եւ երկրորդ համաշխարհային պատերազմի եւ դա պարտադիր չի անպայմանորեն կոչել հայրենական մեծ պատերազմ, որովհետեւ իրականության մեջ ինչքան էլ մեր ժողովուրդը չընդունի դա, իրականության մեջ փաստ հետեւյալն է։ Մենք 20 թվականին օկուպացվել ենք ռուս բոլշևիկյան բանակի կողմից, կորցրել ենք մեր անկախությունը եւ որպես այդ երկրի մաս զինվոր ենք տվել տվյալ երկրի բանակում, ինչպես ժամանակ Օսմանյան կայսրության բանակում։ Այսինքն այդ հայրենիքի ընտրությունը, երբ որ ասում են դա մեր հայրենիքն է, դա մեր կամավորությամբ չի եղել, դա եղել է հարկադրանքի եւ օկուպացիա հետևանքով։ Բայց նորից եմ այնուհանդերձ, քանի որ մենք մասնակցել ենք, երկու պապերը դեռ երկուսն էլ 30-ը լրացած չեն եղել, գնացել են եւ երկուսն էլ զոհվել են պատերազմում։ Բայց այդ իրանց պատերազմը չի եղել։ Այո, իրանք եղել են այս երկրի քաղաքացի, զորակոչվել են, գնացել են։ Ոչ իրանց մեղքն է, ոչ իրանց փառքն է։ Բայց իրենք մասնակցել են։ Այ նորից եմ կրկնում, մեր մասնակցությունը կարելի է առանձին Հայաստանում նշել եւ բնավ կարիք չկար գնալ Մոսկվա։ Գոնե այսպես ասենք, մասնակի շտկվեց այդ, որտեղ այդ զորաբանակի այնտեղ մասնակցությունն էլ խիստ, այսպես ասած, վիճահարույց է, չեմ ուզում խորանալ, որտեղ մենք մոռանում ենք, որ շքերթների բուն իմաստը որն է եղել։ Օրինակ, եթե հիմա նայեն հին Հռոմի վերաբերյալ տարբեր ֆիլմեր կան նկարահանած, ասենք հռոմեական կայսրը կանգնում է եւ այդ նաեւ Հայաստանի թակավորը եւ զորախումբը անցնում է իր արչեվով եւ մի շատ երկրների ընդհանրապես զորահանդեսը դա նվացված ժողովրդների հավատարմության առհավատչան է իշխող ժողովրդին դա իմաստը դրա մեջ է դրա համար հիշատակի առումով Երևանը լրիվ բավական է մեզ համար այո դե ասում եմ փառք Աստծո որ վարչապետը վերջին րոպեին հրաժարվեց եւ մենք ականատես չեղանք հետագա նման զարգացումների Գիտեք, ես մի հարց եմ ուզում ձեզ տալ, որպես ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնողներից մեկը։ Գիտեք, շատ է հետաքրքրությունը բևեռի նկատմամբ, հատկապես վերջին շրջանում։ Մեր հայրենակիցները հասկանում են, որ բևեռը դա այն ուժն է, որը կարող է համախմբվել մեր պետությունը, մեր երկիրը, մեր ազգը։ Այդ ուղղությամբ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ լուրջ աշխատանքներ տարվում են։ Այո, այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են, մեր ռազմավարությունը հետևյալն է ոլորտ առ ոլորտ մասնագետների հետ քննարկելով մենք մեր քայլերն ենք հստակ մշակում, որտեղ ընդհանուր մենք գիտենք եւ մեր հռչակագրով արտահայտվել ենք, բայց երբ որ մենք ասում ենք վերականգնել կամ հզորացնել ինքնիշխանությունը, դա պիտի խարսխվի հստակ քայլերի վրա, այսինքն անվտանգության հզորացում եւ անկախացում, չգիտեմ, տնտեսության, հոգեբանական ինֆորմացիայի ամբողջը կա։
դա մենք իրականացնում ենք եւ ընդհանրապես կարծում ենք, որ ճիշտը կլինի եւ դա մենք առաջարկել ենք էլի մշտապես վարչապետին, որ ինչպես ժամանակին ես այսպես մի գեղարվեստական ձևով էի նկարագրել, որ վարչապետի խնդիրը պետք է լինի շին հրապարակի մաքրելը նոր կառուցող Հայաստանի համար։ Հիմա անհրաժեշտ է օրենսդրական դաշտը փոփոխել, այդ դատական համակարգը շատ արագ մաքրել հեղափոխական ճանապարհով եւ մի տարվա ընթացքում արդեն լրիվ նորացված օրենսդրությամբ կարծում եմ պետք է անհրաժեշտ է գնալ արտահերթ ընտրությունների, բայց փոփոխելով հետո։ Եթե Մուկուչյանով նորից պիտի գնանք մենք ընտրությունների եւ այս Սերժ Սարգսյանի ընդունած օրենքներով օրենսգրքով անիմաստ է։ Օրինակ, անձամբ ես գտնում եմ, որ այդ ժամանակ իմաստ չեմ տեսնում ընտրություններին մասնակցելը, որովհետև ցանկացած բան միշտ կարելի է գրել։ Իսկ ինչ է հիմա շատերը ասում են, դե թողեք, թող աշխատեն։ Թողեցինք, 2 տարի աշխատեցին։ Ինչ տեսանք, արդյունք մեկը թող մի հատ մեզ հստակ արդյունք ասի, թե այս արդյունքը այսինչ ոլորտում կա կամ այս մարդիկ, որոնց պիտի պատժվել են։ Սա իրականություն է, այսինքն արդյունմանավետ լինելու համար պետք է փոխել եւ հոգեբանական, եւ իրավական, եւ քաղաքական հիմքերը։ Այո, իսկապես դա այդպես է։ Եվ վերջին հարցը, մարդիկ շատ հարցնում են, ինչպես կարելի է համագործակցել BVR-ի հետ, ինչ տարբերակով, ինչ կապ կա։ Այսօրվա տեխնոլոգիաները դրա հնարավորություն տալիս են, Facebook-ում կա հենց ազգային ժողովրդավարական BVR անունով էջ եւ այդտեղ, ինչպես նաեւ մեր այս նախաձեռնող խմբի յուրաքանչյուրի էջում հաճախ մենք դնում ենք մի փաստաթուղթ այդ Google Doc-ի հիման վրա, որ մարդիկ կարող են մտնել, այդտեղ լրացնում են իրենց տվյալները, այսինքն անուն, ազգանուն, երկիրը, մասնագիտությունը, շատ կարևոր է մասնագիտությունը, որտեղ մենք ոչ թե ուզում ենք պարզապես քանակ ապահովենք, այլ ուզում ենք մարդիկ, որոնց հետ կարելի է խորհրդակցել, ի տարբերություն շատերի եւ ներկա իշխանության, մենք նման հավակնություններ չունենք, որ մենք ամենագետ ենք, թեև մեր փորձով, գիտելիքով եւ կրթությամբ հաստատ շատ ավելի բարձր ենք, քան նրանց 99%-ը, բայց էլի գտնում ենք, որ ամեն հարց մասնագետի կարիք ունի, այդ լրացնելով եւ այնտեղ էլ կետել կա նաեւ, այսինքն դուք ինչպես եք պատկերացնում եւ ինչպես կուզեք համագործակցել։ Գիտեք, որտեղ մարդ կա տեսնում է իր համագործակցությունը պարզապես խորհրդատվական ձևով, որ ինքը պատրաստան է, մեկը հանձնաժողովի մեջ ինչ որ աշխատելու, մի ուրիշը պատկերացնում է, որ ինքը ավելի կարա քարոզչական դաշտում դեր ունենա բան։ Այդ ճանապարհով եւ դա կապի միջոցն է, մենք այդ ամբողջը վերլուծում ենք, այդ ամբողջի բոլոր ցուցակները ունենք, հետադարձ կապ ենք ապահովում, մտնում ենք, տալիս ենք այն անձանց անուններում հետ կարող են կապվել եւ մենք այդպես խորացնում ենք։ Առանց անուններ տալու ասեմ, որ մենք օրինակ մի նման լավ, ասենք, հանդիպում ունեցանք էներգետիկ ոլորտի մասնագետների հետ, հիմա մենք առաջիկա օրերին էլ մի հանդիպում ենք ունենալու մշակույթի ոլորտի մարդկանց հետ, որոնք մեզ ներքուստ բացատրեն շատ խութեր, որ այդ ոլորտում կա, որտեղ գիտեք, մենք յուրաքանչյուրս մի ոլորտի մասնագետ ենք եւ կարող ենք ասել, որ եթե դու ներսից չես, շատ բաներ չես կարողանում նկատել։ Միշտ ներսի մարդը կարող է քեզ ճիշտ բացատրի, նաև ճիշտ խորհուրդներ կա, թե ինչպես այդ ամբողջը կարելի է շտկել, որովհետև մենք գտնում ենք, օրինակ, նույն մշակույթը խիստ կարևոր է մեզ համար, որովհետև, ասենք, հայ ժողովուրդը առանց մշակույթի դա այլևս հայ ժողովուրդ չի, այլ ինչ որ մի անհայտ ծագման մի ժողովուրդ։ Դրա համար այս առաջնահերթություններից մեկը մշակույթն է, որ պիտի առաջ շրջանում մենք քննարկենք։ Եղավ, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել էինք քաղաքագետ ազգային ժողովրդավարական BVR-ի նախաձեռնող խմբի անդամներից մեկին Արա Պապյանին։ Մեկ անգամ եւս շնորհակալություն, որ եկաք։ Ես կարծում եմ մեր համագործակցությունը առաջիկայում պիտի շարունակվի։ Սիրով։ Դե ինչ բարեկամներ, մնանք լավատես, հուսանք, որ իսկապես ինչ որ լուրջ փոփոխություններ մեր երկրում վերջապես տեղի կունենան։ Իսկ այսօր այդքանը։ Ցտեսություն։ 2011 թվականին Samsung ընկերության հովանավորությամբ իրականացվեց իր նախադեպը ունեցող առաջին 3G տեսազանգը Samsung սմարթֆոնով Everest լեռան գագաթից։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում Vega։
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։